Բարև ձեզ սիրելի Facebook-ավեր։ Ես ինչպես խոստացել էի, որ ձեմ ինչքան հնարավոր է հաճախ այս ուղիղ հեռակապի եթերով դիմել ձեզ, որովհետև օր-օրի բարդանում է այս իրավիճակը և օր-օրի անհրաժեշտություն է ցագում ավելի կներեք ինչ-որ բան է կատարվում։ Նորից բարև ձեզ սիրելի Facebook-ահեր։ Թույլ տվեք այսօր անցնել այն այսպես իսկապես բարդ իրավիճակին, որը չեմ էլ պատկերացնում ինչպես կարելի է ել գտնել։ Խոսքը վերաբերում է ոչ թե համաճարակի ազդեցությունը չեզոքացնելու, ավելի շատ թուլացնելու հնարավոր ճանապարհներին։ Խոսքը գնում է նրա մասին, ինչ անենք, որ այսօրվա իշխանությունները, որոնք, ինչպես ես հաճախ եմ ասում, իսկապես գետանցի ժամանակ չի կարելի ձիերին փոխել, և շատ-շատ ավելի վտանգավոր կարող է լինել, եթե մենք խնդիր դնենք այսպես անհապաղ իշխանափոխություն, բայց բոլոր դեպքերում, իսկ չանենք, չնայած բոլոր զգուշացումներին, չնայած բոլոր ահազանգերին, չնայած մանրամասն ներկայացված առաջարկությունների պատենտերին, որ դրված է նրանց սեղանին, երեկ էլ օրինակ վարչապետն ասեց, եթե այսպես շարունակվի, մենք ստիպված պետք է լինենք ավելի խիստ քայլերի դիմել։ Հարգելիս, երեք շաբաթ է դու դա ասում ես։ Այս երեք շաբաթվա ընթացքում 100-ից օրական վարակակիրների թիվը հասավ 700-ի և անցավ 700-ը։ Էլ ինչ է պետք։ Այսօր նայում եմ, զարմանում եմ։ Առողջապահության նախարար պարոն Արսեն Թորոսյանը հայտարարում է, որ պետք է անցնել գիտակցված լոկդաունի պարտադրվածի փոխարեն։ Հարգելին, նախ այդ լոկդաունը լավ կլինի մի քիչ հայերեն ասեիք։ Դա նշանակում է ավելի խիստ սահմանափակումների, ավելի վճռական, դա այսպես ասած կարանտին կոչվածն է իր բոլոր ձևերով։ Եվ հարց է ծագում, այ անողնաշարներ, կներեք այս արտահայտության համար, ներողություն եմ խնդրում այս բառը ասելու համար, բայց երբ պետք է վերջապես հասկանաք, որ հասարակությունը բազմաթիվ շերտեր ունի, բոլոր մարդիկ նույնատիպ չեն, և այսպես ասած գիտակցված լոկդաունը խախտողներ կարող են լինել, ինչպես եղավ այն տաքսու վարորդի հետ, որը հիվանդ երկողմանի թոքաբորբերով տաքության մեջ մի կոպեկ փող աշխատելու համար գնաց աշխատանքին վարակելու այսպես ասած պասաժիրներին։ Գիտակցված լոկդաուն ասելով ինչ եք հասկանում։ Ես կարծում եմ մի բան, նորից վախից պատասխանատվությունից խուսափել, նորից վախից մեղքը գցել ժողովրդի վրա, այ դուք դիմակները լավ չեք կրում, այ դուք գիտակցված լոկդաունը թե ինչ է լավ չեք անում, և այդ պատճառով է, որ ստիպված ենք մենք այսօր իսկապես գնալ դժոխքի միջով, իսկապես գնալ դժոխքի միջով, որովհետև տեսնում եք ինչ է կատարվում, տեսնում եք, որ հնարավոր չէ այլևս որևիցե այլ ձևով, բացի կազմակերպված, իհարկե նախապես հայտարարված, մանրամասն մշակված ծրագրով անցնելու խիստ սահմանափակումների։ Հարգելիներս, մենք հասել ենք աշխարհի ամենավերջի այսպես ծայրամասը այս համավաճարի հետ կապված։ Հարգելիներս, էլ ինչ է պետք, որ վերջապես հասկանաք, չի կարելի լավ իմանալով հանդերձ, որ բժշկական դիմակներ շատ-շատ քչերն են գրում ի տարբերություն ձեզնից, որ այդ բժշկական դիմակները անընդհատ իջնում են ներքև, և այդ մարդիկ ստիպված անընդհատ բարձրացնում, իջացնում են, և հարցնում եմ ձեզ, գիտեք չէ, որ դուք էլ, որ եթե դիմակը ուղում են, կպչում են քթին կամ բերանին իր մատներով, որը կպել էր դիմակին, այդ դիմակի կրելը ավելի վտանգավոր է, քան թե չկրելը, որովհետև հպումից շփումից ավելի հեշտ է փոխանցվում
Այսպես ասած վիրուսը կապնում է մարմնի մասին, բերանին, քթին եւ դրանով հետո ներթափանցում է շնչառական ուղիներ։ Լավ, բայց դուք ինձ լավ գիտեք, չէ՞ սա։ Եվ ինչ եք անընդհատ ասում։ Եվ ուզում եմ մի բան էլ ճշտեմ։ Լավ, ինչպես կարելի է խուսափել պատասխանատվությունից, այսպես ասած ձևական, տեսեք մի բան, այ ասում եք, եթե մենք անցնենք այսպես պարտադրված լոկդաունի, տնտեսական ահավոր դժվարություններ իհարկե կլինեն, իհարկե պետք է մարդկանց առողջությունը ավելի բարձր գնահատել, քան սա տնտեսական մանր-մունդր հաջողությունները։ Հարգելիներս, նորից կրկնեմ, եթե այսօր չէ վաղը, բոլոր այն մահացած հիվանդների բարեկամները, ծնողները ձեզնից հաշիվ են պահանջելու, ասելու են ինչպես եղավ, որ այսպես, եթե ապրիլյան պատերազմի ժամանակ ընդամենը 100-110 մարդ զոհվեց, այսօր արդեն 500-600-700 է ասնում, իսկ վաղը կհասնի 1000-ից և կանցնի, ի՞նչ եք մտածում։ Ինչից եք վախենում, լավ, ինչից եք վախենում։ Պարզ առաջարկություններ են արված։ Առաջին, եթե դուք չեք կարողանում հիվանդներին մեկուսացնել, ուղարկել եք տուն, գոնե բարի եղեք, հիվանդների ցուցակը հրապարակեք, որ մարդիկ իմանան, որ այս հասեոր տուն գնալը մի քիչ վտանգավոր է, պետք է անպայման բժշկական դիմակ կրել։ Լավ իմանան, որ եթե այս մարդը գալիս է գործի, ինչպես այդ տաքսիստներ գնաց է, չի կարելի, որովհետև նա հիվանդ է։ Եվ այդ մարդիկ կզգուշանամ, բայց մյուս կողմից, հենց իրենց հիվանդերին է դա օգուտ, որովհետև մոտիկները, բարեկամները, որոնք հարգում սիրում են նրանց, կաշխատեն գոնե դրան մոտիկանալով սննդամբ տերք և այլ անհրաժեշտ ապրանքներ նրանց փոխանցել։ Երկրորդ պարզ առաջարկություն, որ արել էինք, դա հետևյալն էր, գոնե ուղարկել եք տուն արդեն մոտ 9-10,000 հիվանդերի, որոնք անընդհատ վարակ են տարածում, ինչպես դուք եք ասում, վարակի օջախը դարել է արդեն բակերը, տները, իհարկե դարել է, եթե տուն եք ուղարկել հիվանդին, փոխանակ մեկուսացնելու, փոխանակ կատարելու առողջապահության համաշխարհային կազմակերպության ուղղակի հրահանգներ ինչքան հնարավոր է մեկուսացնել։ Եվ դրանից հետո լավ ուղարկել եք տուն, բայց գոնե այն նոր 700 հիվանդերին, որոնք ինչ-որ արդեն տանը չեն վարակվել, այլ տեղում են վարակվել, ուղարկել նորից տուն, որ իրենց տնեցիներին վարակել, մի երկ քթեք, ի՞նչ եղել, ես նորից կրկնեմ, ես պատրաստ եմ իմ այսպես թոշակային և այլ հնարավորությունների մի մասը զիջելով, օգնել այս պետությանը, այս վայ պետությանը, որ չի կարողանում համաշխարհային կազմակերպության տողմից տրամադրվող միլիոնավոր օգնություններից օգտվել, որը չի կարողանում իր բարեկան երկրների օգնությունից լուրջ օգտվել, խնդրեմ, ես ձեզ կտրամադրեմ և ծալովի մարճակալ, և կամսական ինչ-որ գումար, և իմ նման շատ-շատերը կլինեն, ինչ է եղը, փոխանակ այսպես ասած գիտակցված լոկդաուն անելու, անցեք պարտադրված լոկդաունի, պահանջեք, պարտադրեք, նորից խիստ սահմանափակեք տեղաշարժման ազատությունները։ Հարգելիներս, ասում եք բատնտեսությունը, դո այժմ են կներեք, ես չեմ ուզում այլ բառեր օգտագործել, հարգելի իշխանության երիտասարդ ներկայացուցիչներ, դուք գոնե պարտավոր եք հասկանալ, թե 21-րդ այս դարում ինչ լայն հնարավորություններ կան, որպեսզի կազմակերպվի տանից աշխատանքներ, հեռավար աշխատանքներ կատարելը։ Որևիցե բարդություն չկա, բոլոր նախարարությունները, բոլոր կառավարման, կարգավորման մարմինները, ինֆորմացիայի մշակման, բոլոր հիմնարկները, գրասենյակները, բոլոր դա նույնիսկ նյութական արտադրության ոլորտում աշխատող հաշվապահությունները և այլ ծառայություններ, որևիցե խնդիր չունեն, նրանք կարող են շատ ավելի արդյունավետ աշխատել հեռավար կարգով, և մնում է միայն, որ կազմակերպիչ լինի, ուղղորդի, բացատրի, պահանջի այնքան, որ ստիպի նույնիսկ, ուրախպեր ջան, ի՞նչ կարիք կա, հարգելիներս, ի՞նչ կարիք կա,
Որ ազգային ժողովի դեպուտատները գնան ազգային ժողովում վարակվեն, այսօր էլ արդեն 3-4 վարակվածներ կա։ Ինչն է խանգարը։ Ես խոմ ազգային ժողովում երկար ժամանակ աշխատել եմ։ Խոմ ես լավ գիտեմ, որ որևիցե խնդիր չկա։ Ոչ էլեկտրոնային քվեարկության տեսակետից, ոչ այլ տեսակետից, դեռ բոլորովին կարիք էլ չկա, որ օրինակ ցուցադրաբար մասկա դնելով իրար կողքով նստեն, թո նստեն իրենց համակարգչի էկրանի մոտ, նայեն բոլորը ումանի, ումը պետք է մոտիկից ավելացնելով ավելի մոտիկից նայեն, եւ որ ելույթ է ունենում ամբողջությամբ կլանված նայեն, եւ շատ ավելի ազդեցիկ կլինի նրանց ելույթները, հլը պատկերացեք հիմա, ես տանից խոսում եմ, եթե ես լինեի այդ ցուցադրական այսպես բաների կողմնակիցները, դիմակ կհակնեի, դիմակով կխոսեի ձեր հետ, եւ այդ դիմակով խոսելուց էլ իմ առոգանությունը մի քիչ այլ կլներ, եւ ինքս էլ կզգայի, որ շատ ավելի կեղծ եմ խոսում։ Հարգելիներս, ինչ կարիք կա, որ ազգային ժողովի, ժողովի ինքը, նրա հանձնաժողովները աշխատեն այսպես ասած ոչ թե հեռավար, այլ անմիջական մասնակցության կարգով։ Ինչ կարիք կա, որ նախարարությունները, նրանց բոլոր բաժինները, վարչությունները, ինչ կարիք կա տեղական իշխանության մարմինները։ Լավ, վերջապես, երբ պետք է հասկանաք, սա 21-րդ դար է, որևիցե պրոբլեմ չկա, որևիցե դժվարություն չկա, փորձեք անցնել հեռավար աշխատանքն, եւ ամենացավալին այն է, որ հետագայում, ամենամոտ ապագայում այս կորոնավիրուսը կարող է մի քիչ ուշ բան լինի, բայց ոչինչ, վաղ մյուսօր այս հեռավար աշխատանքների կազմակերպման այն մեծ փորձը, որ կկուկատագվի աշխարհում, արդեն հնարավորություն կստեղծի, որ աշխարհը դառնա ավելի միաձույլ, և աշխատանքները, նույն խմբերը, կազմակերպված խմբերը, ընդ որում ես ասում եմ, և ապազգային, այսինքն նույն ազգից չէ, և ընդհակառակը, նույն ազգի ներկայացուցիչներից կազմված մարդկանց խմբերը շատ ու շատ մեծ ազդեցիկ ուժ են դառնալու, կազմակերպված այդ խմբերը դառնալու են նույնիսկ շատ ավելի ուժեղ, քան թե պետությունները որոշ։ Եվ արդյունքում ստացվում է հետևյալը. 10 միլիոն հայություն ունեցող ժողովուրդը իր մայրաքաղաք Հայաստան պետությունով չի կարողանում կազմակերպել, որ հեռավար, ոչ թե աշխարհով մեկ, Հայաստանով մեկ, հեռավար աշխատանքներ կազմակերպեն ինֆորմացիայի մշակման, ուղղորդման, կառավարման, կարգավորման ոլորտներում։ Հա ինչի մասին է խոսքը, ինչքան կարելի։ Հարգելիներս, նորից եմ խորհուրդ տալիս, ես իրոք դեմ եմ, ես իրոք չեմ ուզի և ամեն ձևիք խոչընդոտեմ, որ եթե որևիցե մեկը փորձի այս պահին իշխանապահության, այսպես ասա, իշխանափոխության լոզունգներ առաջադրել, բայց ինչքան կարելի է ստապել, մի քիչ ողնաշար ունեցին, մի քիչ կարողություններ ունեցին, մի քիչ վճռական եղեք, և ամեն անգամ վախկոտի պես միասին, այ եթե այսպես շարունակվի, այ եթե մեր մարդիկ այդպես գիտակցաբար լոկդաուն անեն, մահ դիմակները կրեն, ոնց որ կարգն է, այս դժբախտությունը չի լինի, այս դժբախտությունը աշխարհով մեկ է, այս դժբախտությունը մեր հայ ժողովրդի վատ, այսպես ասած, թքախառը խոսակցության պատճառով չէ։ Եվ եթե մենք մեր հարևաններից, մեր Վրաստան հարևաններից չենք կարողանում օրինակ վերցնել, և մեղք է գցում ենք դիմակը վատ կրող մարդկանց վրա, իսկապես մեղավորը նրանք են, ովքեր դրա մասին հաճախ են խոսում, հաճախ են բարձրաձայնում։ Հարգելի Facebook-ը հայեր, ես վաղ պորձեմ մի քիչ ավելի մանրամասն կանգնել հեռավար գործնեության կազմակերպման հնարավորությունների վրա, ես վաղ պորձեմ ներկայացնել, թե ինչքան հեշտ կարելի է դա անել, եթե չեն անում, ապա պատճառը, այսպես
ուղեղային կարծրատիպները սովորություններից չկարանալ հրաժարվելը, այն ցանկությունը, որ գնան հոյակապ գրասենյակ և այդ գրասենյակում նստեն բազկաթոռին, այլ ոչ թե տանից հանգիստ գործեն, այս բաների մասին ես վաղը կփորձեմ խոսալ, իսկ այսօր կներեք, այսքանով բավարարում եմ, շնորհակալություն։